Մաթեմատիկա. Առաջին դասարան։ Էջ 48։ Երեք թվի գրությունը թվանշանով։ Առաջադրանք 1. Կարթա թվերը եւ գրիր համապատասխան վանդակներում։ Աρդեն գիտենք, քառակուսու մեջ գրելու ենք այն թիվը, որքան առարկա ունենք շրջանագծում։ Առաջադրանք 2. Թողնո՞ւնա ենք համpattern որքան նշված է։ Մատիտով ջնջում ենք այն համpattern, որը պեսի Քարակուսու մեջ պատկերված արարքաների խանակը համապատասխանի նշված թվին։ Առաջադրանք 3. Պարզի շրջանակները լրացնելու կարգը եւ շարունակիր։ Դարձյալ գումարման հետ գործ ունենք։ 3-ին գումարենք 1, ստացել 4։ Գրելենք կապույտ վանդակում։ 4-ին կգումարենք 1, կստանանք 5, 5 կետ կավելացնենք կանաչ վանդակում։ 5-ին կգումարենք 1, կստանանք 6 եւ 6 կետ կավելացնենք կարմիր վանդակում։ Երկրորդ патերնում 3 կետին ավելացրել ենք 2-ը, ստացել 5։ 5-ին կավելացնենք 2-ը, կստանանք 7։ Կանաչ վանդակում կնշենք 7-ը կետ։ Ապա 7 կետին կավելացնենք 2-ը եւ կարմիր վանդակում կնշենք 9 կետ։ Երրորդ патերնում 3-ին ավելացրել ենք 1-ը, կապույտ վանդակում նշել 4-ը կետ։ Ապա 4-ին ավելացնենք եւս 3-ը եւ կանաչ վանդակում կնշենք 7-ը կետ։ Ապա 7-ին կավելացնենք եւս 3-ը եւ կարմիր վանդակում կնշենք 10-ը կետ։ Վարժություն 4։ Համեմատիր հատվածների երկարությունները նրածրու վանդակներ։ Հատվածները նշված են հաշվեձողիկներով։ Պետք է հաշվենք, թե յուրաքանչյուր հատվածի ներքո քանի հաշվեձողիկ է տեղավորվում։ Եբ համապատասխան թիվը գրենք վերևում նշված վանդակում։ Վարժություն 5։ Քո կարծիքով, կա արդյոք օրինաչափության խախտում, եթե այո, ապա ուղղիր այն։ Ունենք 10 9 8 7 6։ Հետո դարձյալ 6 аպա նոր 4 3 2 1 կետեր երկրորդ վեցը պետք է լինի 5-ը կետ։ ważnycjum 6. Աղվեսը կարող է ազատվել, եթե ճիշտ պատասխանին ապաստակների հարցերին։ Եթե ցանկանում ես, օգնի դրան։ Քանի ագած ունի երանկյունը։ 3։ Քանի կողմ ունի երանկյունը։ Դարձյալ 3։ Ինչ գույներով են նշված այս երանկյան կողմերն ու ագածները։ Դա արդեն կասեք ինքնուրույն։ Վարժություն 7. Գործնական աշխատանք։ Կառուցիր պատկերներից մեկը եւ տեղափոխելով մեկ հաշվեձողիկ ստացիր մյուսը։ Նմանօրինակ աշխատանք արդեն կատարել ենք, սա նույնպես կարող եք կատարել ինքնուրույն։ Վարժություն 8. Պարզ իրօրինաչափությունը եւ շարունակիր։ Ըստ օրինաչափության առաջին տողում յուրաքանչյուր տվանշանից գրում ենք այնքան, որքան իմաստ ունի տվյալ թվանշանը։ Մեկից գրում ենք մեկ հատ, երկուսից երկու հատ, 3-ից 3 երեկ հատ։ Երկրորդ տողում շարունակում ենք նույն ձևով, բայց այս անգամ հերթականությունը փոխվում է։ Նախ գրում ենք 3 հատ 3, ապա 2 հատ 2 եւ վերջում 1 հատ 1։